I am gladly participating in the Internet of Things course and want to thank the Armenian Internet Society and the Global Internet Society for providing such an opportunity for young personnel. Internet of Things is spreading very fast, but there are no proper courses in Yerevan yet. I am following the activity of Internet Society Armenia Chapter, like it, and decided to join the chapter. Ես Դավիթն եմ, ստավանական համալսարանի առաջին դասի ուսանող։ Հետաքրքրել է, թե ինչպես են ստեղծում ավտոմատացված համակարգեր։ Իմանալով IOT-ի վերաբերյալ միջոցառման մասին, որոշեցի մասնակցել։ Հետաքրքիր էր, հատկապես ինձ դուր եկավ պրակտիկ աշխատանքը։ Դասընթացներից հետո ցանկություն առաջացավ շարունակել ուսումնասիրել IOT-ի դեպքում։ Դասընթացը տվեց շատ մեծ գիտելիք և մեծ մոտիվացիա, որպեսզի հետագայում շարունակենք այս ոլորտում աշխատանքները և մասնագիտանանք սրա մեջ, որովհետև շատ հեռանկարային է և շատ խոստումնալից, բաց ստեղծարարության և նորարարության համար։ Շատ շնորհակալություն դասընթացի կազմակերպիչներին, հետաքրքիր, բովանդակալից և շատ արդիական ծրագրին։